Ես քանի պատերազմ եմ բերել Հայաստանի Հանրապետություն, կարող եք ասել։ Հիմա դուք ասեք, Նիկոլ Փաշինյանը քանի պատերազմ է բերել Հայաստանի Հանրապետություն։ Ասում է արցախցիներից, Արցախից, ով խոսում է, սա Ոչ, մենք խոսում ենք միայն Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին։ Դրանից ավել մենք չենք խոսում։ Մեր ծրագրային բանն է, եւ դա իրենց անբաժանելի իրավունքն է։ Իսկ դա իրատեսական եք համարում, պարոն Քոչարյան, առաջիկա տարիներին։ Հիմա եկեք խոսենք հետեւյալի մասին։ Դու խնդիրը ֆիքսում ես ու անջատում ես այդ հարցը այս պահին իրատեսական է, թե իրատեսական չի։ Սա անբաժանելի իրավունք է։ Եւ սրանով պետք է զբաղվես։ Բայց ոչ ոք, նույնիսկ արդեն հոգնել ենք դա բացատրելու։ Պատերազմ հրահրողը, պատերազմ բերողը Նիկոլ Փաշինյանն է։ Պատերազմ բերողը նա է, ով ամեն իր քայլով թուլացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը ինչքան թուլ, այնքան մեծ պատերազմի հավանականությունը։ Հիմա մի րոպե։ Պատերազմը թուլացնելու քայլերը ներքին պառակտում ով է անում, ինքն է անում, ռազմաքաղաքական դաշնակիցների հետ հարաբերությունների վատթարացում ով է անում, ինքն է անում, բանակի շեշտակի թուլացում ով է անում, ինքն է անում։ Հիմա երեք կարևորագույն կոմպոնենտում այս մարդը բանը վերցրած է, մուրճը վերցրած քանդում, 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 քանդում։ Չեք ուզում տեսնել, մի տեսեք։ Ես տեսնում եմ, ես փորձում եմ մեր ժողովրդին զգուշացնել։